Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացակ այսօր բաթեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Տարեցներից երեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ եւ ոչ միայն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմանները գծողը դու ես։ Հադրութից Նունեն իր կյանքի մեծ մասն անցկացրել է զինվորական ծառայության մեջ ու Արցախյան երկրորդ պատերազմից մտքում պահել է միայն երջանիկի հիշողությունները։ Հադրութում կորցնելով իրենց տարիների ստեղծածը, Նունեն ու մայրը Լարիսան որոշում կայացրեցին նորից հետ վերադառնալ Արցախ, Ստեփանակերտ, որտեղ ապրեցին հյուրանոցում, սпасելով իրենց տանը։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Նունեն կխոսի հայրենիքից մնացած գեղեցիկ հուշերի ու այնտեղ անցկացրած տխուր ու երջանիկ օրերի մասին։ Հավսար, զգաստ, թողնել։ Կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր այսօրվա հյուրը մասնագիտության պատմաբան է, ով կյանքի մի հատված անցկացրել է դպրոցում, բայց հետո փոխել մասնագիտությունը ու գնացել զինվորական դառնալու։ Նունե Գրիգորյանն է այսօր մեզ մոտ, դիմավոր է։ Բարի երեկո, համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Հավսար զգաստ։ Ոնց հասկանում եմ, ձեզ համար դա ամենօրյա աշխատանք է, բայց դրան կհասնեմ։ Եկեք հասկանանք, ինչու պատմաբանը թողեց իր մասնագիտությունը աշակերտներին ու փոխեց կտրուկ ոլորտն ու գնաց զինվորականություն։ Ավարտելով Արցախի պետական համալսարանը, նշանակումը տվել են Հադրութի Մանվելանի միջնակարգ դպրոցում դասավանդելու եւ 5 տարի աշխատելուց հետո ես մենակ մեծացրել եմ աղջկաս։ Ինկերուներս միշտ խորհուրդ են տալիս, որ ինչու չես գնում ծառայության։ Չէ՞ որ դեղ լավ են վարձատրում։ Շատ դժվար է եղել ինձ համար որոշում կայացնել, փակել։ Իսկ ուսուց չի աշխատանքը եւս ծառայություն չէ։ Ուսուցիչը դա մի ուրիշ աշխարհ է, մի ուրիշ մտնոլորտ է, իսկ զինվորական ծառայությունը։ Ես շատ դժվար է եղել ինձ համար փակել դպրոցակամացյանը եւ անցնել մի դժվարագույտի պայմաններում ծառայություն, լսած կլինեք Հադրութից 30 կիլոմետր հեռավորության վրա Արալեր Զորամասում ծառայել եմ եւ շարունակում եմ եւ սպասում եմ, որ պիտի շարունակվի։ Ես ավելին չեմ հարցնելու, որովհետեւ գուցե իմ հարցերը ձեզ ստիպեն ռազմական գաղտնիք բացելու եւ հատուկ չեմ հարցնում, թե ինչ աշխատանք եք կատարել, հասկանալով, որ դա գաղտնի ինֆորմացիա է եւ կարող է վնասել մեր ընդհանուր շահերին։ Այո։ Ի վերջո ո՞նց փակեցիք, բա ո՞նց գտաք այդ ուժը, ո՞նց հասկանում եմ, փակելու դասամատյանը ու գնալու բացելու նոր զինվորականի։ Շատ դժվար է եղել, շատ դժվար, որոշումը շատ դժվար եմ կայացրել, բայց դա անհրաժեշտ էր, որպեսզի ես կարողանայի ինչ որ հաջողությունների մենակ իմ ուսերով կրելով դժվարությունները, որովհետև ես մենակ եմ դաստիարակել, ունեի տարիքով տարից մամա, որին պիտի նույնպես ես դեր կաղնեի, եւ անցել եմ
ծառայության։ Այսինքն զինվորական դառնալու հիմնական մոտիվացիան այդ փուլում ֆինանսն էր ավելի շատ։ Ֆինանսն է եղել, այո։ Իսկ հետագայում փոխվեց վերաբերմունքը զինվորական համազգեստի եւ զինվորականի հանդեպ։ Այո, շատ հարգում եմ զինվորական համազգեստը։ Ոնց ասեմ, դա արյունով հաղթած համազգեստ է։ Շատ մեծ ցավ եմ ապրում, շատ։ Չպիտի ստենց լիներ, կներեք, քանա իմ հուզմունքը շատ։ Տիկինն ունե, իսկ ձեր հուզմունքը դուք այսպես գեղեցիկ, կանացի, հաճելի կին եք, ծառայության ընթացքում ձեզ չէր խանգարում հուզականությունը, թե հակառակը, ովքեր ինձ ճանաչում, ովքեր ինձ ճանաչում են, ես նույնպես ամենադժվարին պայմաններում ես չեմ բացազատվում, ինչ գործնություն եմ ես արել, բայց ովքեր ինձ ճանաչում են, ես միշտ էլ եղել եմ խնամված եւ միշտ կնոջ դերը բանակի շարքերում ուզեցել եմ իշ բարձր, որպեսզի մեր էությունն էլ եղել է դրանում, որ ես ամեն հարցում աջակցել եմ մեր զինվորների համար, եղել եմ եւ մամա, եւ քույր, մեր եղբայրների համար, ամեն հարցում ես իմ կանայությունս, թեկուզ էմի փոքր ճաշնել, որ օգնում ես պատրաստել, դա արդեն մեծ առավելություն է։ Իսկ կա տարբերություն այնուամենայնիվ մեր բանակում կնոջ եւ տղամարդու միջեւ, այսինքն սա իզորու չեկին անելու եւ սա տղամարդու գործ է։ Չէ։ Չէ։ Ես կարեմ ասեմ, որ նման բան չկա։ Օրինակ զինվորական պատրաստվածությունը կամ նույն այդ դե զինվորական քնությունները բոլորն էլ բաներ կա, որ միջամտնում են որպես կին, բայց ծառայությունը դա ծառայությունն է, այո։ Տիկին ունի, դուք ասացիք, որ միայնակ եք մեծացրել ձեր աղջկան, ինչով է պայմանավորված։ Տիկին Սարգսյանն էլ է միայնակ մեծացրել, այդ իսկ պատճառով է եթե իրեն։ Այո, ես ինքս ամուսնացել եմ Էջմիածին քաղաքում, բախտի բերումով չի ստացվել մեր ամուսնալուծվածը, եւ ես ինքնուրույն որոշել եմ, որ պիտի ես ննդաբերեմ այդ երեխուն, լույս աշխարհ բերեմ, ունեմ 24 տարեկան աղջիկ, տատիկ եմ, ունեմ 5 ամսական թոռնիկ, որով շատ հպարտանում եմ, իմ կյանքը իմաստավորվել է իմ աղջկա հետ, որովհետև ես դարձել եմ մի փոքր ընտանիք։ Իսկ տղամարդը ձեր չստացված ամուսնության արդյունքում ինքը ոչ մի մասնակցել է երեխայի դասարանին։ Ոչ մի դեպքում չի մասնակցել։ Ես բացարձակապես իրանց ընտանիքից ոչ մի բան չեմ պահանջել, բայց աղջիկաս տվել եմ իր հայրանունը, այսինքն Աննա Հակոբովնա, դից մեծացրել եմ։ Հենց այստեղից ես կարող եմ ենթադրել, որ մանկավարժի աշխատանքը գուցե նաև սա է պատճառը, որ դուք փոխել եք զինվորական ավելի դժվար աշխատանքի։ Դժվար աշխատանք։ Որ կարողանաք հասցնել երեխայի հոգսերը, ուսումը, կրթությունը եւ։ Այո։ Ինուն է, իսկ ամուսնուց ինչի՞ չեք պահանջել։ Գիտեք, այդ հարցը շատ այս տաղավարում շատ ակտուալ է, երբ որ կանայք ալիմենտ են պահանջում, ձեր մոտեցումը ինչի՞ չեք պահանջել։ Հպարտություն էի կանոն, գիտեք, որ չի տալու։ Ոչ, հպարտությունը չէ, ինք այդ ընտանիքը մի ուրիշ մտածելակերպ ուներ, եւ ես ընդհանրապես չեմ ուզեցել իրանց խաղաղ կյանքը, կիսուրիս, կեսրարիս, ինչ որ մի բանում, ինչ որ մի բան, բայց կեսուրիս, կեսարը չէին է պատասխանատուն այդ երեխայի, ձեր ամուսինն է։ Դե ինքը հրաժարվել է իր երեխայից։ Չէ, տեսեք, մտածելակերպը եթե տարբեր է, այն փաստը, որ երեխան սնունդով է մեծանում, չէ՞, արևի էներգիայով չի սնվում, կարծում եմ նույնիսկ ձեր ամուսնու համար կանխատեսելի էր, որ գումար է պետք պահելու։ Եթե չէին շփվում եւ այլն, խառնվածքները տարբեր էին եւ այլն, բայց գումարային ալիմենտի տեսքով խոսակցություն չի եղել, որ պետքա ֆինանսապես երեխային ապահովել։ Իրանք չեն օգնել, նույնպես դուք էլ չեք պահանջել։ Ես չեմ պահանջել, աղջիկս 16 տարեկանում ինքը ապրում էր ուրիշ երկրում, կապիա դուրս եկել, նույնպես ինքը հրաժարվեց ինչ որ մին հարցում աջակցել, օգնել իր երեխուն, որ աղջիկս արդեն Գրիգոր Նարեկացի համասարանի ուսանողի էր, որի վարձատրությունը տարվա մեջ կազմում էր մոտ 500 000 դրամ, ինքը ստանում էր իր ավանական կրթություն, չի օգնել։ Ստացավ վերջը։
իրավաբանական կրթություն։ Ոչ, դեռ հլի մի տարի ունենք, միջև ավարտել։ Ապագա իրավաբան։ Ես ուզում եմ ապագա իրավաբան, այո։ Կոլեգաներից է լինելու պարոն Նուրիջանյան։ Ես հուսով եմ, որ կաշխատի, ոչ թե կլինի միայն մայրիկ։ Անպայման պիտի աշխատի։ Ձեր թույլ տվությամբ ուզում եմ գնալ Հադրութ։ Այն հատված, որտեղ որ դուք երջանիկ եք եղել, որովհետև կառուցել եք անընդհատ։ Այո։ Կառուցել եք նախ եւ առաջ ձեր տունը եւ մայրիկի եւ աղջիկա եւ ձեզ համար, հա, որովհետեւ ես ոչ միայն փոխաբերական իմաստով եմ ասում, այլ ուղիղ իմաստով եմ ասում, որ դուք այդ տունը կառուցել եք։ Կառուցել եք։ Ասում են, որ դուք շատ երջանիկ եք եղել, հիմա ցույց են տալիս մեզ նաեւ լուսանկարները, որ դուք ինչպես եք կահավորել այս սա ստացել եք պետության կողմից։ Պաշտպանության բանակի կողմից եմ ստացել այդ բնակարանը։ Ահա։ 2018 թվականի սա մամայիս տունն է, ես այդ տունը ապրել եմ 20 տարի, հետո ստացել եմ իմ նոր բնակարանը, նոր կահավորել, սա իմ հյուրանոցի սենյակն է, որտեղ ես հիմա բնակվում եի, միջև տեղափոխվել եմ, սա իմ տունն է, նորից եմ այդ նկարներում Հադրութի մեր տունն է։ Ձեր մայրիկ մորաքրոջ հետ ենք մենք խոսել, ձեր մորաքույրը եւս մեզ հետ կիսվում էր այն ամբողջ դժվարությունների ու անցած ճանապարհի մանրամասներով, որը դուք ունեցել եք, Տիկին Փիրուզային ենք լսում։ Մեծ հոգի, բարի հոգի, հյուրասեր, մարդասեր, մեր բոլոր ավանդույթները մենք միշտ էլ պահպանել ենք։ Երանեք այն մարդուն, ով որ Հադրութեցու հետ բարեկամություն կանի, ով որ Հադրութեցու հետ ծանոթություն կունենաց։ Իրանք Հադրութում ապրել են շատ ընտիր ձևով, ուրիշ արմեր առանձին, նույնն որպես զինվորական, իրանց համար լավ շենք են սարքել, բոլորին շենք են բաժանել, շատ մեծ Հադրութում հավիսի ամեն ինչով, ամեն ինչու ապահով, քուրս վաստակավոր դերասանա, 60 տարիա բեմի վրա, թե ինչ կախ կարասի ուներ, ինչ ձևի է դասավորված ունեի տունը։ Լարիսը, Հադրութում բոլորը Ղարաբաղում Լարիսին ճանաչում են նախ Շումբաջի։ Եթե հանկարծ մեկը ասի Լարիս, ասում են անրան ու Լարիս չէ, նա նախ Շումբաջին է։ Պասոն ձեր մայրիկն է նախ Շումբաջին։ Նախ Շումբաջյուն, այո, Հադրութի Լարիսա Սարգսյանն է։ Հանդրաճանաչ վաստակավոր դերասանուհի, աշխարհով մեկ ճանաչված է ինքը, դա իմ մաման է։ Մեզ հիմա ցույց են տալիս ձեր մայրիկի լուսանկարները եւ ահա կարծես հենց Նախշումբաջի կերպարը, որը նրան մականունն է տվել։ Լարիսա Սարգսյանը մամաս Լեռնային Ղարաբաղի երկիպարի պետական անսամբլի հիմնադիրներն է եղել, ինքը եւ իմ պապան ամուսիներով աշխատել են։ Եվ մամաս լինելով բնիկ Հադրութեցի, հետագա իր աշխատանքը վարում էր Դիզակ համույթում, Հադրութի հին անունը Դիզակ է։ Միջև 2022 թիվը արդեն որ իրենց գործունեությունը դադարեցվեց, 3 տարի է մաման ինձ հետ հյուրանոցում է ապրում, մեկուսացված կյանքով տնից դուրս չի գալիս, որովհետև կորցրել է իր համազգեսները, որոնք շատ արժեքավոր են, շատ տարազների իր հայկական, Ղարաբաղյան, ինքը մի տեսակ մի ուրիշ բնույթի ուրիշ աշխարհի կինա։ Մեր ստեղծագործական թիմի անդամները, երբ փորձել են զրուցել ձեր 82-ամյա մայրիկի հետ, մենք շատ լուրջ հոգեբանական խնդիրների առաջ ենք կանգնած եղել, որտեղ մայրիկը հուզվում է եւ որևէ կերպ չի կարողանում նույնիսկ հավաքել այդ հուզմունքը, որպեսզի արտահայտի մտքերը։ Դրան ես կանրադառնամ, այսօր մենք ունենք բացառիկ արխիվային մի տեսանյութ, որը ես կուզեմ մեր հեռուստադիտողին ներկայացնել, Հադրութի լեգենդար Տիկին Լարիսան Նախշուն Բաջին է եթերում։ Whoa!
Որ թվականի տեսանյութ է սա։ Էսի ուրեմն 2019 թվականի Հադրութի տող գյուղի գինու փառատոն է։ Իզուր չէի հարցնում, որովհետև ես արդեն նշեցի ձեզ, որ տիկինը 82 տարեկան է, այստեղ 79 տարեկանում է ելույթ ունենում, ես ուզում եմ հասկանալ մինչև պատերազմը ինչ առույգ կին է նա եղել, և 44 օրյա պատերազմը ինչպես է թևաթափ արել այս տիկնոջը, ով համարվում է Հադրութի գանձերից մեկը։ Դադարից հետո մենք կշարունակենք նրա և նրա դստեր պատմությունը մեր եթերում։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ձերանալը կարող է նաև հաճելի լինել։ Վստահ են Sunnyland-ում։ Մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland։ Հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուժկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն։ 2 շաբթից ուրբաթ Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Պատմաբան Նունեն հրաժարվեց պատմության ուսուցչուհու պաշտոնից ու գնաց բանակ, որտեղ նա ծառայեց 17 տարի ու այսօր Երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում է։ Մենք վերադառնում ենք ձեզ հիշեցնելով, որ այստեղ հայտնված յուրաքանչյուր մարդու կամ ընտանիքի դուք ունեք հնարավորություն աջակցելու, այցելելու մեր պաշտոնական կայք, որտեղ կարող եք կատարել առցանց նվիրատվություն անվանական kisabats.lusamutner.com կամ պարզապես զանգարեք խմբագրություն +3749-349-33-17 հեռախոսահամարով, որը հասանելի է նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Ձեր թույլտվությամբ ուզում եմ 20 թվականի պատերազմից խոսենք, 44 օրյա պատերազմին։ Ինչպիսին էր պատերազմը ձեզ համար որպես զինծառայող, ինչ եք դուք այսօր մեզ պատմելու այդ ամենի մասին։ Շատ բաների միջով եմ անցել, անսպասելի ցավ եմ ապրում, որ հիշում եմ, ինչպիսի պայմաններում եմ եղել, ոնց են տղաները հրաժեշտ տվել, մեծ մասը ունեցել են կորուսներ, և մի հատ հերոս ունենք, ինքը Հայաստանում է ընտանիքը ապրում, Գեղա Մարտիրոսյան, նույնպես Արցախի հերոս է ինքը համարվում, վերջի բառերը, որտեղ ես եղել եմ, ինքը խնդիր էր ստանում, ասեց նույն, էսի ուրիշ պատերազմա, և ես էլ իրան չեմ տեսել, և նման դեպքեր շատ է եղել։ Իսկ իրարամերժ էին ձեր ապրումները, Նունեն որպես մայր, Նունեն որպես դուստր և Նունեն որպես զինվորական։
Նույն ապրումներն ունեիք։ Այդ պահին մտածում էի ողջ մնամ, որ երեխուս տեր կաղնեմ, մամայիս տեր կաղնեմ։ Պահա եղել մտածում էի շրջափակման մեջ չընկնեի։ Պահա եղել, որ դա աննկարագրելի է, որովհետև որ այս վերջի պատերազմի հետ համեմատում եմ, իմ մոտ արդեն այնպիսի վախ է առաջացել, ես չեմ թաքցնում, արդեն որպես կին, ես մի ձևի բաներ կա, որ չեմ կարողանում այդ զգացմունքները բացատրել, իմ մոտ էլ է արդեն հոգեբանական։ Այսինքն խաղաղ պայմաններում զինվորական լինելը և պատերազմական իրավիճակում որին դուք պատրաստ չէի։ 44-օրյա պատերազմում ես ավելի հեշտությամբ եմ կարողացել այդ դժվարությունները անցնել, բայց ես մի անգամ արդեն ոնց որ էլ ուժ չունեի, էլ չեմ կարողանում հաղթահարել։ Այս մի անգամը դա սեպտեմբերի 19-ի մասին է խոսքը։ Սեպտեմբերի 19-ի մասին է, մի քիչ ոչ թե մի քիչ, այլ ինչ որ կատարվեց, ես 12 ժամից հետո եկա մամայիս մոտ, էլ հետ չգնացի աշխատանքի, որովհետև շրջապատված է եղել թուրքերով, ես ոչ թե մահից եմ վախեցել, այլ վախեցել եմ դաժան վերաբերմունքից, գերի, հա, խոշտանգումներից, այո, նույնպես իմ վերադասս, ես ուղիղ եթերում իրանից ներողություն կխնդրեմ, որ այդ պահը ասում եմ, իմ մոտ ձեպի հոգեբանական ապրումներ եմ ունեցալ, որ նույն մեզ ասում եմ, վախում եմ մտնեմ, արդեն վախում եմ, տենց բաներ եղել է, բայց այդ ամեն ինչը նորից էլի ուժ է տալիս, նորից հավաքվում ես մտքերով, հոգեպես, որովհետև ծառայությունը մնում է ծառայություն։ Ծառայության չվերադառնալը արդյոք նշանակում էր նաև, որ Արցախից 44-օրյա պատերազմի ժամանակ դուրս եկաք, մայրիկի հետ ով ծեր էր, թե մնացել եք։ Չէ, ես ուշ եմ դուրս եկել, մամայիս ուրեմն Հադրութից, որ եկել եմ Հադրութ թույլտվությամբ, մամայիս ճանապարհել եմ քաղաք Ստեփանակերտ, դրանից հետո մեր աշխատանքը շարունակվում էր և մոտովրապես ամսի 6-ին մամայիս հետ կապի եմ ես դուրս եկել, Ստեփանակերտում էր, ասում էր, նուն իմ տեղը լավ չի, արի ինձ Հայաստան ճանապարհին։ Ես այդ իրիգունը մտնում եմ Ստեփանակերտ, առավոտյան մամային ճանապարհում եմ, մյուս օրը հետ Հադրութի ճանապարհ, ես էլ չեմ կարողացել վերադառնամ Հադրութ։ Հադրութը արդեն շրջապատված է եղել թուրքերով։ Գիտեք, դուք հարկ չունեք, կարիք չունեք ներողություն խնդրելու, որովհետև այնքան մարդկային է ձեր զգացածը, որ մենք այստեղ նստած կանայք ես անգամ չենք պատկերացնում, թե դուք ինչ սարսափի միջով եք անցել։ Եվ առհասարակ ես միշտ ասել եմ, որ հայկինը հավասար տղամարդուն կռիվ է տարել այս ամբողջ ընթացքում, այս բոլոր պատերազմներին, պահելով թիկունքը, լինելով մարտի դաշտում, լինելով խոհանոցում, վիրակապ կատարելով, կապ չունի, անգամ այստեղ մեր նստած այստեղի կանայք, Երևանի, Հայաստանի կանայք, չեմ համեմատի, բայց նույնպես եղել են ուժեղ ու հավասար կռիվ են տարել, թիկունք պահելով թեկուս։ Տիկին Սարգսյան, իրականում պատերազմական իրավիճակում նույնիսկ շատ տղամարդիկ չեն կարողանում դիմանալ և ինձ պարոն Մեհրաբյանը թույլ չի տա սխալվելու, մենք երբևէ չենք պատկերացնում դա ինչ է, մենք լսել ենք, մենք ամեն մեկս ունենք մոտավորապես պատկերացում, բայց երբեք դա համեմատելի չէ նրա հետ, ինչ որ իրականում տեղի է ունենում։ Պարոն Մուրադյան, այն ինչը նշում, իսկ սկզբանը էլ, քանի որ հակասական են զգացողությունները նման թեմաներում, սկզբից հարցրեցիք, արդյոք հնարավոր է կինը տղամարդու նման նույն կերպ զինվորական ծառայությունը, ոչ, հնարավոր չի, եթե կարճ պատասխանենք,
որովհետև հուզականություն դա կան, որ չնայած ճիշտ եք նշում նաև, որ շատ-շատ տղամարդիկ եւս նույն հույզերն ու բաներ ունեցին, բայց ամենայն դեպքում, եթե ասենք տոկոսային հարաբերության վերցնենք, եթե կնոջ դեպքում 80-20-ի է, տղամարդու դեպքում միգուցե 50-50 կամ 60-40-ի է, դա մեկ։ Հաջորդ բանը, բնազդը նայեք, տեսեք, կնոջ մոտ բնազդը առաջացել, հենց որ վտանգը առաջացել, երեխային ոնց փրկելու, շրջապակման մեջ չընկնելու եւ այլ ոչ թե մարտական առաջադրանք կատարելու։ Պարոններ, շատ բաներ կա, որոնք բացի այդ, տեսեք, հոգեբանորեն համեմատել են անընդհատ 40-օրյա պատերազմ ու 44-օրյա պատերազմները, որովհետև 40-օրյա պատերազմի ընթացքը շատ հեշտ է եղել ու շատ արագ է ավարտվել, ու բոլորը միշտ մտածել են, որ բլից պատերազմ է տեղի ունենալու, այսինքն լինելու է հարված, հարվածը լինելու պատասխան է ստանալու դիմադրությամբ եւ չի լինի որևիցե խորացում եւ երկարատև, այսպես ասած, հակամարտություն։ Ու գիտեք, տիկին նունե, դուք ինձ տեղափոխեցիք անցյալ, հատկապես որ ձեր զորամասը Արալը, այնտեղի առանձնատանը, զորամասի ներսի շատ հայտնի առանձնատանը, որ պատիվ եմ ունեցել մնալու եւ ձեզ մի բան ասեմ, այո, դուք հենց իմ կարծիքով դժվարագույտի պայմաններում ծառայություն, այդ ժամանակահատվածը իրոք ձեր նման ծառայողների համար շոկային կլիներ 44-օրյան, որովհետև 40-օրյա պատերազմի ժամանակ ձեր մոտ եղել էր էպիկենտրոն, բայց տեսեք ինչ ձև էիք դիմադրել։ Խնդիրը հենց սրա մեջ է, այսինքն ներկա նախկին անընդհատ համեմատություն են արել պատերազմի հետ։ Դե իմ ասածը նաե որ պետքա չանել դա, դա պետքա պարտական պատրաստություն լինի միշտ եւ ասենք ոչ թե մենք ծառայում ենք խաղաղ պայմաններում սահմանները պահելու, այլ մարտական պայմաններ։ Այ հենց գիտեք, ինչը ստացվի, որ մենք հերվից բազմոցի նստածը քննարկում ենք, դա հասկանալի է, բայց տեսական նույնիսկ մակարդակով պաշտպանության բանակը եւ ընդհանրապես ծառայությունը ինքը չի լինում, ինչպես նշվեց, խաղաղ պայմանը։ Ես գիտեք ինչի եմ սա ասում, թող ինձ ներեն շատերը, բայց կան օրինակ պայմանագրային ծառայողներ, ովքեր որ ես մի քանիսին նույնիսկ ճանաչում եմ, պարզապես գնում էին, ընդեղ նստում էին, չգիտեմ, թղթախաղ էին խաղում, աշխատավարձը ստանում էին, խմում էին, այսինքն որպես այդպիսին տա աստված երբևիցե պետք չգա որևիցե մի պաշտպանության միջոցառում, բայց որպես այդպիսին ես համակարծիք եմ պարոն Մերաբյանի հետ, եթե դու գնում ես այդ ճանապարով, դա ընտրություն ես անում, որպես այդպիսին խաղաղ, եթե լիներ խաղաղություն, պետք չէր լինի պարզապես պաշտպանության բանակ որևէ։ Մի բան էլ հավելեմ, կներեք, մի բան։ Տեսեք, ես ամեն դեպքում կուզեմ դուք լսեք նաև մի մարդու, ով մեծացել է այդ մտնոլորտում, խոսքը Աննային է վերաբերում, ձեր դստերը, ով մեզ այդ զրույցում պատմում էր, թե ամեն դեպքում նա ինչպիսին է ճանաչել իր մոր զինվորական մորը։ Ես շատ հպարտում իր այդ գործին, ուղղակի միշտ անընդհատ այդ համար մեկ երկն է լինում, կարող օրինակ գիշերը երկուսի լինի, երեքի լինի, մամային զանգում է, մաման արած վերակենում, արդեն հանդեսավորվում ա, գնում ա, կարող ա օրերով չգա, գիշերը մնա, այդպես էլի չէ, այդ որ ասում, սա 23 թվականին, պատերազմի ժամանակ բաբշե կապ չկար ընդհանրապես, որովհետև հենց միջև կռիվը սկսելը, իրանք արդեն այդ ծածին արդեն բան էին արել, խփել էին, բաբշե ոչ կապ կար, ոչ ինտերնետ կար, ոչ մեկ չէր կարող ոչ մեկի հետ կապ հաստատել։ Հաջորդ օրը արդեն մաման եկավ, վերջին դիպադվալ, ես ընդեղ տեսա մամային։ 44-օրյա պատերազմի ժամանակ մաման ինձ էլի զանգեց, ոնց որ ես անգամ զգուշացրեց, ասեց այդ անհրաժեշտ բաները հավաքի, որ հետո կարող է բան մանինի, բայց չվախենաս, մենք էլի չհավատացինք, ասեցինք դե մաման ա էլի, ուղղակի ոչ զինվորականա, երևի իրաց մոտ մի բան էլ սել պանիկա բան ցենսներ, դենել ամեն անգամ իր ասած ճիշտ դուրս եկավ, իր զանգից էլի 15 րոպե հետո պատերազմը սկսվեց։ Իրականում մեկ բան հավելեմ, ամենևին ես չեմ ձեր արած գործունեությունը փորձում ասեմ ասել, ընդ որում բոլորի համար նշեմ, ես անձամբ գիտեմ, որ Հադրութի զորամասը շատ կատաղի մարտեր ամղել եւ այնտեղ իրենք շատ ապրեք շատ։ Ես ի դեպ կուզեմ անպայման հասկանալ, թե ինչպիսին է եղել ձեր Արցախից այդ բռնի տեղահանման ամբողջ պրոցեսը, թորնիկը մի քանի ամսական ձեզ հետ է եղել։ Թորնիկը, ուրեմն, երբ որ որոշեցինք արդեն, որ դուրս են գալիս, ես քաղաքով մեկ վազում է, ես կողմից եմ մի կողմը, որևէտեղ մեքենա չկար,
պիտի ես էլ դուրս գայի, մամային էլ դուրս անեի, և աղջիկս ասաց, մամա, իչի մերտում մի մեքենակա մի տեղա, ասեցի ոչինչ, մամային ոտերիս վրա կբերեմ։ Այդ ձևի մեր խնդրեցի մեր թեկուս բենզվարելիքի պակասություն կար, մեր տղաներից մեկին խնդրեցի, մեքենայով եկավ, ինձ ու մամային իջեցրավ աղջկաս տուն, և մի կերպ տեղավորվեցինք ամսի սեկտեմբերի 25-ին, մամային հանեցի։ Իրականում ձեր գիրքը դեր նստել։ Մաման երկու սուտ կա, այո, իմ ոտերի վրա, ես մամային բերել եմ հասցրել Հայաստան, այո։ Մինչև այդ մեքենան նստելը և դժվարությունները անցնելը, զինվորականները հատուկ կերպ էին, ասում են, հրաժեշտ տվել իրենց հանդերձանքին, փաստաթղթերին, որպեսզի ճանապարհին թշնամին չհասկանա նրա, ով լինելը։ Ձեր դեպքում դա ինչ կերպ է եղել։ Ես այնքան հարգանքով էի վերաբերվում իմ համազգեստին, որ տարել, ես ինքս եմ տարել վառել, որովհետև տենց էր պետք իմ զինվորական գրքույկս, որտեղ գրված է եղել նաև, որ ես ճշտանկարել եմ, ուղարկել եմ իմ հարազատներիս, որպեսզի պահպանեմ այդ իմ գործնեությունս, բայց ինքս եմ վառել իմ զինգրքույկս, համազգեստս, որովհետև այո, դա շատ վտանգավոր է եղել։ Ինչ էիք զգում, երբ որ վառում էիք։ Լաց էի ունում, լաց, դա աննկարագրելի է եղել։ Շենքի հյուրանոցից դիմացը, որտեղ աղբն էին լցնում, առանձին տեղ են սարքել, դե բնակչության 80%-ը զինվորականներ են, որտեղ մարդիկ, ասինքը Սեփանակերտը ինքը շատ մաքուր կոկի քաղաք է, էլի այդ վերջի պահին չեմ մտածել, էլի ասինքը ինչ-որ մի բան կեղտոտ թողնեն, հետո դուրս գան։ Գեղեցիկ ձևով ես ասում, ես ինքս լացելով վառել եմ իմ համազգեստս։ Ու ինչպիսին էր ճանապարհը, երբ ձեր մայրիկը 82 ամյա ձեր գրկին նստած է 48 ժամից ավել, թորնիկը մի քանի ամսական։ Թորնիկս դիմացի մեքենայում է նստած եղել աղջկաս հետ, ուրեմն այդ կալոնան, երբ որ շարժում էր, մամաս ոտերիս վրա, դե 82 տարեկան է, մի քիչ նեղվում է, գիշերը մնացել եք 12 ժամ անշարժ վիճակում, մեքենան, որ կաղնում էր, ես իջնում էի, ասում էի, մի քիչ քայլեի, վազում էի երեխու մոտ, մամային նույնպես, որ ասում էր, սենց մի բան եմ ուսում, ասում էի, մամա, ձեն չի հանես, մենք շրջապատված ենք թուրքերով, միջև առավոտ, լույսը չբացվի, ձենը չհանես։ Այդ ձևի մամային ես բերել եմ հասցրել Հայաստան, իսկ Լաչինում, միջև Լաչինում կա ուրեմն հայկական գյուղ, որտեղ բնակվում էր մի հայաստանցի կին, մեծ սիրով ընդունում էր մարդկանց, ես կալոնան, որ կաղնել է, վազել եմ, հայհայտել եմ տաք ջուր, որպեսզի երեխուն կարողանանք կերակրենք, սնունդը կերը կարանք պատրաստենք, և այդ ձևի չգիտեմ, անցել ենք։ Ձեր աղջիկը չէր կերակրում երեխային։ Աղջիկս կերակրում էր երեխային, բայց որ քաղաքը ռմբակոծվել է, այդ վախից իր մոտ, այո, չկար հայտագնացել, ճանապարհին էր ուրիշ ձև էր վախում, որև հետը ամուսիններ էլ հետը, նույնիսկ էլի զինվորական, և այլն, բոլորս էլ վախում եք, վախում էի աղբորս համար, վախում էի աղբորս երեխեքի համար, ինձ համար էի վախում, փեսուս համար էի վախում, բոլորի համար էլ վախում էի, ի պլյուս մաման էլ հիվանդ, ճանապարհին շատ դեպքեր ա եղել, որ մարդիկ մահացու դեպքեր ա եղել շատ, այո, շատ-շատ ա եղել, ասել եմ, Աստված ջան, մի կերպ արա ես կնոջը հասնեմ իրա քույրերի մոտ, որպեսզի կարողանամ, եթե Աստված ոչ անի, որ մի բան լինի, ես լիարժեք իրան հողին հասնեմ։
Մեր եթերում հիմա փոքրիկ դաթար, որից հետո մենք վերջապես կհասկանանք այս դժվարություններից հետո ուր հասավ Նունեն ընտանիքի անդամների հետ։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ձերանալը կարող է նաև հաճելի լինել։ Վստահ են Sunnyland-ում, մեծահասակների խնամքի և ժամանցի կենտրոն Sunnyland։ Հոգատար անձնակազմ, տեղում պատրաստվող համեղ սնունդ, բուժկետ, մարզասրահ, լեզուների ուսուցում, առօրյան տարբերվող դարձնող բազմազգ մթնոլորտ, անվճար տեղափոխում, տոները և հատուկ առիթները նշելու հետաքրքիր հնարավորություն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում մեծահասակներին ջերմացնում է ոչ միայն արևը։ Sunnyland. Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel. Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմանները գծողը դու ես։ Տարեցների ցերեկային ժամանցի կենտրոն Sunnyland, հոգատար անձնակազմ, հետաքրքիր ժամանց, համեղ սնունդ և ոչ միայն։ Երկու շաբթից ուրբաթ Sunnyland-ում սպասում են բոլոր մեծահասակներին։ Sunnyland, ջերմություն, որը մարդիկ են տալիս։ Նունեն իր կյանքի 5 տարիները նվիրեց աշակերտներին, պատմություն էր դասավանդում, դրանից հետո 17 տարի նվիրեց Արցախի բանակին։ Նա այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում հիշում է կյանքի ապրած տարիները։ Սա կիսաբաց լուսամուտներն է և իհարկե ես հիշեցնում եմ, որ այստեղ հայտնված հյուրերին դուք հնարավորություն ունեք աջակցելու այցելելու մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com կատարելու համար առցանց նվիրատվություն, անվանական, կամ պարզապես կարող եք զանգահարել խմբագրություն +374 93 49 33 17 հեռախոսահամարով, որը հասանելի է նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Մենք զրուցել ենք նաև ձեր մորաքրոջ հետ, Տիկին Փիրուզա Սարգսյանն է խոսել լրագրողների հետ մեր։ Դե բլոկադայից հետո արդեն ստեղ այնց մոտա կամաց-կամաց ուղակի հիվանդությունից հետո ինք իրան վատ ազգում, չի կարողանում, որ խոսում են ասմաթիրի ջան, հելա ոնցով շոկի մեջ լինեմ ես, չեմ պատկերացնում, որ այդքան միջով մենք անցել ենք։ Միջև հիմա էլ հելա ես չեմ կարում հանգստանամ, իմ հավատը չի գալիս, որ իրանք սախսալամատ հասել են էստեղ։ Են ապրումները, որ ես եմ ապրել, մինչև քուրսունում է հասել են էստեղ։ Իրեն աստված ամենակրկած, մի երկու իրեք ձեր քաքուս են վերել, նունեն քանի որ մեքենա չունեն, արդեն գյուղը Սեփանեկերտը փախ ընկած, իրանք էլ հյուրանոց ունեին ապրում, արդեն էլ չէր կարար ինքը շատ հափուս բազում է, մի երկու իրեք ձեր վերցելա, փաստաթղթերը բանը մոր, թոշակը գրքույպը, պետալները բանը, պարգևատրումները բանը սաղ մնացելա, դե հետագան ժամանակը ցույց կտա, միամսվանից իրանք չեն կարա կողմնորոշվեն, թե հետագայում ինչ կանեն, ինչ չանեն, տեսնակ մեր կառավարությունը ինչ կորոշի, ոնց կլինի, այդ ժամանակ էլ արդեն մարդիկ ամենը կորոշեն իրանց ճակատագիրը, ինչ էլ ուզում ա լինի, էլ հո Հայաստանից ուրիշ տեղ չունեն գնալու, դա կապ չունի, որ մի սենյականոց ա կվարձ իրան, մարդուս սիր կլինելնի, մեռն է մարևից, հիմա իրեք օգով ենք, ես եմ Լարիսան ունես։ Ձեր աղջիկն արդեն իր ընտանիքի հետ է։ Աղջիկս այո, Երևանից իր ընտանիքով առանձնացել են, տուն ենք վարձել, Էջմիածնում, Փառք Աստծո, արդեն Տիկինն ունե կապված փաստաթղթերի հետ մի շատ կարևոր խնդրի առաջ եք դուք կանգնելու բոլորդ, հուսով եմ չեք կանգնի, բայց թե խոսում եք կառավարությունից, տեսեք, ուրեմն այդ ամբողջ փաստաթղթերը, որոնք որ վարվել են, ոչնչացվել են հասկանալի պատճառներով, կարիք ա լինելու, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը հաստատի իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր։ Այո։ Այդ ընթացակարգը
ներկայումս, եթե մենք խոսում ենք ստանդարտ վիճակների մասին, լինում է կամ նոտարական կարգով, կամ դատական կարգով։ Կան մարդիկ, ովքեր որ ծննդյան գրանցման այդ փաստի հետ կապված խնդիր ունեն Ադրբեջանում էին ժամանակին ծնվել եւ այլն եւ այլն։ Ձեր դեպքում այնքան շատ է այդ խնդիրները լինելու աշխատանքային ստաժ հաստատել, որ ոչ թե կառավարությունը ձեզ պետքա թողնի դատարանների հույսերին, որ գնաք տարիներով դատարաններով այդ էլեմենտար փաստերը հաստատեք, որ աշխատել եք, ծառայել եք, չգիտեմ ով էր թոշակ ստանում եւ այլն, ով որտեղ էր գրանցված, այլ պետքա ստեղծվի կոնկրետ հանձնաժողով, պետքա հաշվառեն ձեր տվյալները, հնարավորինս ստուգեն այդ ինֆորմացիաները ու ձեր այդ գրանցումները բոլորը վերականգնեն մատյանները։ Ես կարծում եմ նաև, որ ես հուսով եմ, որ ձեր ձայնն էլ այդքան լսելի, ինչքան որ այս հարթակինը, դուք էլ ուշադրություն կդարձնեք եւ ես կցանկանամ հատկապես հիմա ժամանակն է, գիտեք, այդ շոկայինը, երբ որ անցնի, ձեզ ասելու են, դեվ ինչ իմանանք, որտեղից ես եկեք, գնա թղթերը բեր։ Ես հուսով եմ, որ կառավարությունը ձեզ այդ հարցում կոժանդակի ու շատ արագ այդ փաստերը կգրանցվեն ու այդ խնդիրը կլուծվի։ Պետք է անպատճառ շեշտել, որ երբ մարդիկ կարծում են, որ հայրենազրկված մարդիկ, դրանք ինչ որ անտուն կամ ինչ-որ փոքրամասնության տեսքի վարքի եւ կենցաղի մարդիկ են, մենք պետք է օրինակ բերենք հենց ձեզ, որովհետեւ դուք դավադրաբար եւ անպարկեշտ ամբարո թշնամու կողմից հայրենազրկվել եք, բայց դուք եղել եք միշտ բարեկեցիկ, ծառայել եք հայրենիքին եւ ապրել եք արժանապատիվ մարդուպես, եւ այդպեսին էլ պետք է ձեր կյանքը շարունակվի այստեղ հայրենիքի մյուս մասում։ Եվ պետությունը ոչ միայն պետք է ջանք չխնայի, մենք պետք է թույլ չտանք, որ նրանք, ովքեր իրենց համարում են պետական այրեր, մեկ րոպե անգամ կարողանան հանգիստ լինել, մինչև վերջին արցախցին այստեղ անկախ տարիքից, սեռից եւ մասնագիտությունից չունենա իր կյանքի նվազագույն և զարգացման համար առավելագույն պայմանները։ Շատ ապրեք։ Մենք այսօր ոչ միայն ունենք հնարավորություն նունեին տեսնելու համազգեստով, այլև լսելու նրան։ Ժամանակին Արցախի հանրային հեռուստատեսությանը դուք հարցազրույց եք տվել։ Իդեպ այս հարցազրույցի համար նաև վախենում էիք։ Դե թույլտվություն եմ ես վերցրել։ Չէ, չէ, վախենում էիք, որ ադրբեջանցիները կամրջի վրա ձեզ ճանաչելու են եւ կրկին վնասելու փորձ անել։ Եկեք տեսնենք այդ տեսանյութից մի հատված։ Տարիներ շարունակ աշխատել եմ Հադրութի Մանվելյանի միջնակարգ դպրոցում որպես պատմության ուսուցչուհի, բայց ժամանակի ներդրումով անցել եմ ծառայության եւ արդեն 16 տարի է ծառայության մեջ եմ։ Երևի դա իմ կյանքի իմաստն է, բանակը ինձ համար դա մի ամբողջ կյանք է, որի համար ես երբեք չեմ փոշմանում։ Շատ դժվար է եղել, սկզբից ընդհանրապես չեմ ուզեցել լսել բանակի անունը, բայց որ աշխատում ես այդ ոլորտում, այո, դու մի տեսակ դա ուրիշ բան է լինել ուշչուհի, փակել քո դպրոցական մատյանը եւ անցնել մի այնպիսի դժվարագոտի պայմաններում ծառայել։ Ինչպես հասկացա, դուք տղամարդկանց հավասար զինվորական վարժությունների էիք մասնակցում, կարող եք պատմել դժվարությունները ինչպիսին էին, ֆիզիկական դժվարությունները երևի կային հոգեբանական առանձին։ Եվ ֆիզիկական եւ հոգեբանական շատ դժվարություններ ա եղել, եղել են շատ լավ օրեր, եղել են շատ դժվար օրեր, դժբախտ օրեր։ Ես ունեմ եւ ունեցել եմ լավ զինակից ընկերներ, որոնք կարողացել են ինձ ամեն հարցում աջակցել, օգնել։ Մի բան եմ ուզում հասկանալ, ի վերջո դուք ինչ եք անելու, շարունակելու եք ցանկությունը որն է, կրել համազգեստ, թե հետ գնալ դպրոց, կամ գուցե երրորդ տարբերակն է, կարթեն մտածել ինչով եք զբաղվելու։ Կրել համազգեստ, շարունակել ծառայությունը։ Ուզում եք շարունակել այն։ Անպայման, որպեսզի նաև անցնեմ թոշակի, դրանից հետո հույս եմ պայպայում աշխատել մանկապարտեզում,
ուզում եմ, այդ ձևի կակ վասպիտացինիցը ուզում եմ, հետագայում։ Ես վերջին հարցն եմ այսօրվա մեր թողարկման ուզում տալ, որպես ձեր մասնագիտության և հետո կյանքի մասնագիտության։ Որպես պատմաբան, դուք ինչ եք կարծում, որն էր պատճառը, որ մենք եկանք այս կետին։ Դա շատ դժվար հարց է, ես որպես պատմաբան, այսօր նույնպես, երբ որ խոսում էինք, ասում էի, Ալիևյան կլանը այսօր բոլորին ցույց է տալիս մեր խաչքարերը, եկեղեցիները, Գանձասարը, Գնչավանքը, Դադիվանքը, Սուրբ Հարությունը անվանելով, դա ալբանական եկեղեցիներ, մեր կատարո վանքը, նույնպես ես ունեի նկար, որտեղ ես այդ դիզապայտի լեռան վրա եմ, և ես չգիտեմ հիմա ինչ ձևի են դասավանդելու դպրոցում, դա շատ բարդ հարց է, ինչ են պատմելու երեխաներին, որևէտև պատմել ենք ուրիշ բան, դասը սկսում է այս ձևի, այն տարածքը, որտեղ կազմավորվել է և իր պատմական ուղին է անցել հայ ժողովուրդը, կոչվում է Հայք կամ Հայաստան և հարևան ժողովուրդները անվանում էին Բիայնիլի երկիր, Ուրարտու, Սոմխեթի և այլն և այլն։ Հիմա այդ ամեն ինչը միանգամից փոխվեց, փոխվում է մեր պատմությունը, Արցախի պատմությունը։ Ես չգիտեմ ինչ ձևի մոտենալ, ինչ ձևի պատասխան տալ, բայց հույս ունեմ, ասում են հույսը լույսա, որ մենք նորից այդ հողերը հետ բերելու ենք և մեր պատմությունը լինելու է շարունակական, ասինքը ծովիսով Հայաստան և Արցախ աշխարը կվերականգնվի։ Հուսանք, ինչպես դուք եք ասում, հույսը լույս է, եթե դրա հետևից է պետք շարժվել, ուրեմն այլ տարբերակ չկա։ Կա դաս, որը պետք է ըստ ձեզ քաղել այս պատմությունից եւս։ Այո, ես մի բան կուզեի շեշտել։ Ղարաբաղի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը սենց մի բան ասում, ասում Ղարաբաղի համնը հոտը օրիշա, ուրիշա էլի։ Երբ որ օրինակ Արցախում հայտարարում էին օրինակ Հավաք, միասնությունը ժողովուրդին, մենք չենք մտածել, որ նստենք տունը միանգամից բուջուրից բռած միջև մեծը դուրս են գալիս այդ Հավաքին մասնակցելու, որպեսզի տեսնենք ինչ է լինելու մեր վերջը։ Ես կուզենամ, որ ժողովուրդի մեջ ջերմություն, հոգատարություն և միասնություն լինի, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել այս բոլոր դժվարությունները։ Ես էլ մեծ հույս ունեմ, որ ձեր ցանկությունը կիրականացրի, որովհետև մենք այսօր շատ մասերի ենք բաժանված և այդ մասերը որևէ կերպ համագործակցելու կետեր չեն էլ փորձում փնտրել իրար հետ։ Կարելի է մի բան էլ ավելացնել։ Խնդրեմ։ Ես, որ գտնում եմ այստեղ, կուզենայի Հայաստանի ընդհանրապես բնակչությանը խորին շնորհակալություն հայտնեի Արցախի ժողովրդի անունից, սկսած Հակարիի կամուրջից, այն ձևի են մեզ դիմավորել և միջև այսօր դա շարունակվում է, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, ապրեք շատ, շատ։ Մենք ենք շնորհակալ, որ մեր ընդհանուր հայրենիքի այդ մի մասը, որը միշտ եղել է բոլորիս համար շատ ավելի թանկ, քան գուցե մեկ այլը, որովհետև շատ ավելի անպաշտպան է եղել կամ ուշադրության արժանի, դուք տարիներով ձեր ներկայությամբ այնտեղ կարողացել եք ավելի ամուր դարձնել ու զարգացնել։ Ես հուսով եմ, որ մենք այնտեղ բոլորս վերադառնալու ենք ամեն մեկս մեր նպատակներով։ Եվ ձեր թույլ տվությամբ, ձեր կենցաղը առօրյան մի քիչ թեթևացնելու համար կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի կողմից և մեր հավատարիմ գործընկերների անունից թույլ տվեք ձեզ նվերների փաթեթներ հանձնել։
Շնորհակալություն եմ հայտնում Նարեկ եւ Վահե Մովսիսյան եղբայրներին, նրանք շուկայում հայտնի են տեղական բարձրորակ մսամթեր կարտադրող Գետա Մեջի թռչնաֆաբրիկա անվանումը։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի եւ խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ եւ պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից ու Գետա Մեջ ֆիրմայի խանութներից։ Գետա Մեջի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։ Նորակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերության իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող եւ ախտահանող միջոցներ։ Այս տարի Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Շնորհակալություն եմ հայտնում Melograno ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Melograno մակարոնները պատրաստվում են բարձր կարգից օրենի ալյուրից առանց սննդային հավելումների եւ գունավորիչների։ Շնորհակալություն եմ հայտնում Գորիս քաղաքում գործող Իվանյանս ընկերությանը, որը սպարողին ներկայացնում է սուրճի թեյի եւ զովացուցիչ ըմպելիքների լայն տեսականիով։ Շնորհակալություն եմ հայտնում Թերի արտադրության Mount-ի ընկերությանը, որը հանդիսանում է թերի առաջատար արտադրողներից մեկը Հայաստանում։ Mount-ին ներկայացնում է բուսական թերի լայն տեսականի, որոնք ունեն 100%-անոց բնական հիմք եւ չեն պարունակում հավելանյութեր։ Mount-ի զգասարերի ջերմությունը։ Եվ իհարկե շնորհակալություն եմ հայտնում Iceberg ընկերությանը, որը սպարողին հայտնի է սառը թեյի, սուրճի եւ հյութի տեսականիով։ Թարմ մրգերից ու վիտամիններով հարուստ հատապտուղներից պատրաստված հյութերն ունեն յուրահատուկ բնական համ եւ որակ։ Iceberg։ Տիկին ու շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ հուսով եմ, որ մեր գործընկերների նվերները ինչ որ առումով կթեթևացնեն վիճակը։ Առաջիկայում, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտող աշխարհի որ անկյունում էլ լինեք, խնդրանքս եւ կոչս մեկն է՝ միավորվել եւ օգնել այս մարդկանց։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, անպայման կհանդիպենք ցտեսություն։